Կորիսն ծերալթա սախլիմ կետխոլս էլեկտրոնուլ բիբլիոթեկաս թավազովս։ Լիտերատուրիս մողարուլեպս շիտա կարտլշի մողոցեմ ծերլեպիսադա բոյետեպիս շեմոքմեդեպիս գացնոբա վեպ գուերձը շեզլեպատ։ Bir görüş planında sahip elektronlu biblioteka, şimdi kafalısın terlo bazen. Sahilik tüm tarazot mis elektronlu misamat kitrels, dostunuz dres. Այդ ձալիան դիշտանչի ուրատ այուցիլ է բելի է, միտխոյլիստիս չէն ես դիդիխանի ուբը բաքս, ծրեմիս անձյուս է, չէն գորել իմ ծերլևի, դա սակարցովոս ծերլևի, ամաս իխեն է բեն։ Վավի չիրակ իտխանչոն էլ անուչխեկվածիս ծիգնիա, ձեղալ ինջիաս ծիգնիա, արիս վաժաշակարաշվուլիս ծիգնից, արիս ոգորդ իրխացալի ամբևրի ուամրավի չեմի ծիգնից արիս ադրթուլ, ծուկի վիմ ես մողուտ անիա չոն ուայ արավիշտիս գույսքամս �